իմ 10 մատը չի հերիքա, որ պատմեմ Լիդիանը ինչ օգուտներ ա տվել Գյուրին։ Ես զարմանում եմ այդ որտեղից հայտնվան այդ մարդիկ, այդ սարը փակողները, ախ շատ փակագծեր կա, պետք է բացենք էլի։ Ախ սարը փակողը ձմռվա կեսին, այսպես տան մեջ մենք սարում ենք, նա ոնց կարող ձմեռը մնանդի։ Ուրեմն սրանց հետևը մարդ կա, դրանց վճարում են։ Ինձ իթվում է մեր կառավարությունը պետք է ճարա նրանց, ովքեր դրանցը վճարում են։ Ու գաղտնիքը դրա մեջ նա։ Այդ մարդիկ այն ձևի ագրեսոր են, ագրեսիա են բանանում մարդիկ, ես օրինակ վախենում եմ դրանցից, երբ որ նրանք քարերով հազար հոգու վրա քարի շպրտեն 300 հոգու, եւ պետությունը, ոստիկանությունը չպաշտպանեց Լիդիանի աշխատողներին, բայց մի տարի կորցրանք։ Այստեղ հարցը մեր երկրի տնտեսական շահն է, բյուջեն գումար չի մտնում, ներդրումներ չի գալի, եւ 1400 մարդ կորցրավ աշխատանքը։ Մեր գյուղից միայն 10 հոգու ծավալ դուրս է եկի, գնացելա։ Կեսը Ռուսաստան, կեսը Հայաստան, Երևանում են, Երևանի կողքին են։ Գնես որ արտակախ ստեղից եղելա։ Եթե հանկարծ հանկը բացվում է, հավատացեք այդ 10 հոգին հետ են գալու։ Բոլորին այդ լուրին են սպասած, ագրեսիվ են տրամադրված, որովհետև նրանք մեծ գումարներ են տալի դրանցը ըստ երևույթին, թե չէ նրանք խի պիտի ձմռվա կեսին սառնամանիքի սարը կանգնեն, այդ բնության մասին են մտածում։ Մոռացեք, նրանք բնությանը ընդհանրապես չի տակտկրում նրանցը, նրանց իրանց այդ գրպանի փողն է իրանց մենակ այդ վիճակին հասցրի։ Իմ կարծիքով իրավ ապա մարմինները ստե գործում են, ոչ մի ձև այդ հարցը չի լուծվա։ Պետք է կառավարությունը որոշում կայացնի տրանսը վռնդի տեղից, մարդիկ ետան աշխատանքի արժանը պատմություն։ Ընդամենը իմ կարծիքով դա խաղ էր ոմանց կողմից, որ մեզ սենց դրեց փակուղի, մեր պարկերը ավելացրեց, մենք դանք սոցիալական վատ վիճակի մեջ։ Դրա մեջ չկա, ինչ-որ որ վերցնում ես, ես էլ եմ ասում, համայնքը ասենք ինչ-որ Լիդիանը կատարել է, համայնքը ականատես է եղել։ Իսկ այն ինչ-որ ճանապարհը փակողները կարողանում են արտահայտվել ու շատ մարդիկ օգտվում են այդ լուրերից, վատ իմաստով։ Մենք այդ վատը, իրանց ասած այդ վատը, ես հասկանում եմ այն, որ ավելի շատ ասենք վատ տրամադրվածություն է։ Ես մի տարվա ընթացքում համայնքի վիճակը շատ ծանրացել է, աշխատանքի թե չլինի, համայնքի վիճակը ոնց կլի, մարդ ոնց կարա ապրի, ընտանիք պահի։ Եթե այս ուղղությամբ նույն ձևով շարունակվի, մի շատ չեմ ասում, մինչև տարվա վերջ համայնքը կդատարկվի, որովհետև աշխատատար եթե չլինի, մարդ չի կարա ընտանիք պահի։ Ընդհանուր հասարակության մոտ լրիվ սպասողական վիճակ է, որ հույս տանելով կառավարության վրա, ինձ թվում է ասենք ամեն ինչ նորմալ կլինի, սպասողական է, քանի որ ասենք երիտասարդության մասը արդեն այստեղ է, եթե ասենք բացասական ինչ-որ եզրակացություն լինի, մենք կորցնենք երիտասարդություն, տանի ամեն ինչ։ Մեզ մոտ ասենք գյուղատնտեսությունը չունի այդ զարգացումը, ինչ որ մարդիկ որ մտածում են, որ կարող է գյուղատնտեսությունը մարդիկ կարողանա տուն վարել։ Մեկ անկեղծ ես ասում եմ, եթե չբացվեց, իմ ընտանիքը վերցնել եմ, դուրս գամ, իմ նման շատերը երիտասարդ ընտանիքներ դուրս են գալ, գյուղը դատարկվել է, կոպիտ ասած դառնալ է միած ծերանոց։ Վստահեմ տեսել ենք, շփվել ենք, զգացել ենք, այդ դասընթացների ներկա ենք եղել, համոզված ենք, եթե տարիներ առաջ կամ նախկին դարերում հանքարդյունաբերությունը աշխատել է, ինչու պետք է վստահ չլինեմ, մեզ զարգացած դարաշրջանում բնական է կլինի, բայց այդ աշխատանքը ինչ որ ներկայացնում են, ոչ, ես դրան չեմ վստահում, ես դրան չեմ վստահում։ Կարծիքով ես ժողովրդը տեղեկացված չի, այդքան ճիշտ տեղեկացված չի, ինձ լոզունքի նման այլ դարձել այ թունավորը, մեկին հարցեց դա թույնը որն է, չի կարող պատասխանել թույնը որն է, ու չեն էլ ուզում լսել, ինչքան ինքը տեղեկացված, չեն ուզում քեզ էլ լսեն, թե բացատրություն լսեն, էլի չեն ուզում, որովհետև տեղեկացված չեն։ Ես չեմ էլ քննադատում կառավարությանը, մեղավորել չեն, բնականաբար մի տարիա դեռ չի ձևակերպվել, շատ բարդ հարցեր կա, որ պիտի լուծում եմ։ Դե ես իմ երիտասարդներին ուրիշ ձևի մտածում պիտի արագ լինի, դա բացառված է, պիտի հերթով, կարգով, այսպես ասած, բայց ես ինքս վստահ եմ կառավարության վրա, թող արդարությունը հաղթի, թող ժողովուրդը աշխատի։ Բրոնեզյանը որ եկրել բնապահպանների հետ, ստեղ դինա ինչա կատարվում, լաբորատորիա, վնասակար ազդեցությունա,
Ձեզ ձերքը ցույց տվես, նայեք, էլի ձերքի զուգությամ։ Ասեց ամուր սարը նայում եք, այն մեր ամուր սարն է։ Մարդիկսկի չգիտեին ամուր սարը որտեղ է։ Մեր Փիրդաղի սարը ցույց են տալի, ամուր սարի անուն են տալիս։ Մարդիկսկի չեն կողնորոշում որը որտեղ է։ Ընդամենը բոլորը սուտի բնապահպանները։ Մեր ամուր սարը ժողովուրդ ջան, գտնվում է այնտեղ։ Սարը սա է։ Կիլոմետր, կիլոմետր ու կես վրա գյուղից հեռու։ Շատ բնապահպաններ մտածում են ջերմուկն ավելի մոտիկ է, քան մենք։ Իրանք շատ խիստ սխալվում են, մենք ավելի մոտ ենք։ Եթե մենք զգանք, որ այս սարը մեզ վնասա, մեր վրա վատ ազդեցություն է թողելու, հաստատ ես իմ երեխաներին չեմ, որ մի վայրկյան ավելի մնան այս համայնքում, սարի տակ, ամուր սարում։